Մեծարգոպան Վարշապետ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտենք, մենք 2022 թվականի հունվարին հաստատեցինք մի նախագիծ, համաձայն որի մարտական գործողությունների ժամանակ հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած մեր եղբայրների ծնողները հնարավորություն պետք է ունենային վերարտադրողական բուժօգնության և փոխնակմոծ առողջության միջոցով ստանան հնարավորություն երեխաներ ունենալու, և ուրախությամբ պետք է նշենք, որ արդեն տասնյակ ընտանիքներում ծնվել են երեխաներ, և այդ երեխաների խնամքը արդյունավետ պատշաճ կազմակերպելու նպատակով այս նախագծով մենք առաջարկում ենք, որպեսզի հնարավորություն տանք կազմակերպել դայակի և կամ վճարովի հիմունքներով գործող նախադպրոցական հաստատությունների միջոցով, և նախատեսում ենք ուրեմն 104,000 դրամի սահմանում տրամադրել աջակցություն, որպեսզի խնամքի ծառայությունները դայակի և նախադպրոցական հաստատության միջոցով կազմակերպվի։ Կարգում մանրամասները նշված են, թե ինչպես պետք է պայմանագիրը կնքվի միասնական սոցիալական ծառայության շահառուի հետ միասին, և պետք է նշեմ, որ այս նախագիծը մենք իրականացրել ենք առողջապահության նախարարության հետ սերտ համագործակցությամբ, և այս նախագծով հնարավորություն ենք տալիս մինչև երեխայի 3 տարին լրանալը կազմակերպել խնամք ավելի պատշաճ հնարավորություն տալ, որպեսզի նաև դայակներ գրավեն խնամքում կամ նախադպրոցական հաստատությունում։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, Տիկին Նանոշյան, մենք ունենք թիվը, քանի երեխա է ծնվել, քանի ընտանիքում է երեխա ծնվել նման։ Մեծագույն պարոն Վարչապետ, ծրագրի ընդհանրապես վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների այս ծրագրից մենք սկսած 21 թվականից զոհված զինծառայողների ընտանուկներում ծնված ունենք արդեն 54 երեխա, որից պարոն Մկրտչյանի կողմից նշված ծրագրի շրջանակներում ծնվել են 32 երեխա, մնացած շահառուները գտնվում են բուժման տարբեր փուլերում, և ինչպես նաև ունենք խղի կանայք։ Այսինքն ընդհանուր առմամբ սա դեռ ամփոփում չի, այսինքն ծրագիրը շարունակվում է։ Հարգելի գործընկերներ, այսօր առավոտյան մի քննարկում ունեցանք այս նախագծի հետ կապված, ես ուղղակի ուզում եմ որպես մեր աշխատանքային հարց քննարկել նաև բոլորի ներկայությամբ։ Տեսեք, մի կարգավորում ունենք մենք, որ այսինքն մենք նախատեսում ենք ընտանիքներին աջակցություն ցուցաբերել, որպեսզի նրանք կամ դայակ վարձեն, չէ՞, ճիշտ եմ հասկանում, կամ եթե մոտակայքում կա նախադպրոցական հիմնարկ, որը կարող է նույն ծառայությունները մատուցել, այս գումարը օգտագործվի այդ ծառայությունների ստացման համար, ճիշտ եմ հասկանում։ Այստեղ իմ ուշադրությունը ինչը գրավեց, որ մենք կարգավորում ենք անում, ասում ենք, եթե դայակ է գվարցում, պետք է նույն բնակավայրում հաշվառված չլինի դայակը, ճիշտ է, տենց այն ասում։ Նույն հասցեում։ Նույն հասցեում։ Խոսքը հասցեի մասին էր, թե բնակավայրի մասին։ Այո, հասցեի մասին էր, որտեղ նախորդ ծրագրում մենք, երբ որ դայակի ծրագիր ունեինք 2021 թվականին, լինում էր դեպքեր, երբ որ գրանցվում էին ընտանիքի անդամին, և խնամքը ստեղության ծրագիրը չէր ծառայում իր նպատակին, ինչի համար որ ի սկզբանե մշակվել էր։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս դեպքում, առնվազն այս դեպքում մենք կարող ենք այդ բացառությունը անել։ Ես էլի իմ դիտարկում ինչ էր, մեր շահառուն, որի մենք ուզում ենք աջակցել, ի վերջո ծնված երեխան է, չէ՞։ Այսինքն ինչքան լավ պահեն այդ երեխային, այնքան մեզ համար ավելի լավ։ Ես մի քիչ այս նրբություն, եթե մենք ուզում ենք, ես ամեն անգամ, տեսեք, մենք մեր քաղաքականությունները մշակելիս կարևոր բաներ բաց ենք թողում, մեր շահառուն, որին մենք ուզում ենք աջակցենք, երեխանա, ամենայն հարգանքով մենք ուզում ենք, որ երեխայի համար հնարավորինս լավ պայմաններ ստեղծենք, և եթե հանգամանքը այնպիսինա, որ պետք է երեխայի հարազատներից որևէ մեկը այդ գործառույթը իրականացնի, ի՞նչն է վատ այդտեղ։ Այսինքն մեր խնդիրն էն չի, որ երեխային օգնեն, մենք հիմա
ես ծրագրով կոնկրետ ինչ որտեղ գործազուրկ դայակներ կան, ուզում ենք իրանց աշխատանքի տեղավորենք, դա է մեր խնդիրը։ Ես կարծում եմ, դա չի մեր խնդիրը, մեր խնդիրն է նա, որ երեխան հնարավորինս ավելի, այսպես ասած, լավ ծառայություն ստանա։ Եթե իր ծառայությունը պիտի իր հարազատ տատիկը մատուցի, ես շատ լավ, կառավարության նպատակն էլ հենց դա, մենք ենք կանխավարկածով չենք, որ եթե կառավարությունը չվճարեր, տատիկը այդ նույն ծառայությունը չեր մատուցի, բայց ինձ թվում է ավելի լավ, գոնե այս շահառուների, այս խմբի համար մենք կարող ենք այդ բացառությունը անել, նայենք մյուս պարագաներում, եթե այլ խնդիր կա, լուծենք այդ խնդիրը, բայց մյուս դեպքերում էլ էլի եկեք, ես ուղղակի առաջարկում, ես վստահ չեմ, որ ամբողջությամբ բոլոր նրբություններին եմ տիրապետում, բայց նույնիսկ այս դայակի հարցը, որ մենք ուզում ենք լուծել, մեր խնդիրը այն է, որ առաջինն երեխան լավ պայմաններում լինի, եւ ավելի լայն շրջանակի դեպքում, որ մայրիկները աշխատելու հնարավորություն ունենան, չէ՞։ Այսինքն մենք մեր նպատակից անդադար շեղվում ենք, այս երկու հարցը ո՞նց լավագույնս կլուծվի։